Երևանի թիվ 1 ընտրատարածքում պատգամավորի 3-վա լրացուցիչ ընտրություններում առավելության է հասել Իշխող Հանրապետական Կուսակցության տեխնացու Ռոբերտ Սարգսյանը։ Ընտրատարածքային հանձնաժողովի նախնական արդյունքներով նա ստացել է 18805 ձայն, ընդդիմադիժարանգություն կուսակցության տեխնացու Ստյոպա Սաֆարյանի օգտին կվերկել է 3680, իսկ ինքնաառաջադրված Էդուարդ Պետրոսյանի օգտին 461 ընտրող։ Ավան համայնքնու նոր Նորքի մի մասն ընդգրկող ընտրատարածքի ընտրողների շուրջ 36% ne մասնակցել այս ընտրությանը, որը ընտրատարածքային հանձնաժողովը որակում է ազատ, արդար ու թափանցիկ քվեարկություն, իսկ ընդդիմադիր տեխնացուի թիմը պետականորեն կազմակերպված խայտառակություն։ Ստյոպա Սաֆարյանը մեզ փոխանցեց, որ դիմելու է նախ սահմանադրական դատարան, ապա Եվրադատարան։ Տեխնացուի լիազոր ներկայացուցիչ Սեյդա Սաֆարյանը այսօր մեզ հետ զրույցում համոզված էր, որ իշխանությունները, վարչական ապարատն ու թաղային հեղինակությունները ընտրողին պարտադրեցին իրենց տեխնացուին։ Այսինքն սահմանադրական ընտրություններ իրականում աչքար անհատական Ռոբերտ Սարգսյան հասկացություն, կար Տարոն Մարքանյանի աներձակ, մեր մոտ պապան տղային ա տանում, տղան աներձակին ա տանում վերև, մեր մոտ սենց բարեկամներով ուր էին գնում, չգիտես։ Ընդդիմադիր տեխնացուի շտաբը, որպես ընտրությունների օրինականությունը վիճարկելու հիմք, նախ համարում է ընտրողների անձնագրերի դրոշմակնիկների թանաքանյութի րոպեների ընթացքում անհետացումը, ինչը Սաֆարյանի համոզման բազմակի քվեարկությունների նախապայման է հանդիսացել։ Բացի այդ, տեխնացուի շտաբը վկայակոչում է ընտրողների ահավեկման, մարդկանց գծերից դուրս եկած երթուղայիններով տեղամասեր բերելու, վարչական ռեսուրսի զանգվածային օգտագործման փաստեր։ Ստյոպա Սաֆարյանը, ի դեպ, այս ընտրություններում ստացավ շուրջ 6000-ով պակաս քվե, քան մայիսի 6-ի ընտրություններ մեր ստացել։ Տեխնացուի թիմը այս պատկերը բացատրում է նրանով, որ այս անգամ առավել ակտիվությամբ աչքի ընկած իրենց բնորոշմամբ թաղային խուլիգանները ոչ միայն զբաղվել են հանրապետական տեխնացուի օգտին քվեարկություն ապահովելով, այլ նաև հոգուց Սաֆարյանի քվեարկությունը կանխելով։ Այդ շենքերի առաջ այդ խուլիգան խավը կարողացել է արհեստական արգելք ստեղծել, որովհետև գիտեք շատ դժվար է, որ մարդը տղա ունենալով իջնի և գնա ընտրության ու ընտրի Ստյոպա Սաֆարյան։ Ինչ վերաբերում է հանրապետականի տեխնացուին, Ռոբերտ Սարգսյանի շտաբը առայժմ որևէ հայտարարությամբ հանդես չի գալիս։ Հաղթած տեխնացուն քիչ առաջ մեզ փոխանցեց, որ գնահատականներ կտա առաջիկա օրերին, իսկ թիվ 1 ընտրատարածքային հանձնաժողովը հերքում է Ստյոպա Սաֆարյանի և նրա թիմի մեղադրանքները։ Ինձ համար շատ զարմանալի է, որ մեզ մոտ այսքան դեմոկրատական դարձրից հետո էլը փորձում ենք ամեն ինչի մեջ ձվի մեջ մազմալ, հասկանում եք, ամեն ինչի տակ փորձում ենք վատը տեսնել։ Այսինքն դուք լավ ընտրություններ եք համարում այս ընտրությունը։ Այս ընտրությունը ավելի լավն էր, շատ ավելի լավը։ Հիշեցնենք, մեր տեսախցիկը ևս 3 ֆիքսել էր, ինչ որ ցուցակներ ձեռքերին անձանց, գծերից դուրս եկած տրանսպորտային միջոցներ, ընտրատեղամասերի առջև հավաքված հեղինակություններ և տեսախցիկը կոտրելու սպառնալիքներ։ Այսօր ընտրատարածք մեր այցելության պահին 3-վա ակտիվությունից նշույլ չկար։ Փորձեցինք ընտրողների հետ զրուցել ընտրության նրանց մասնակցության և տեխնացուների մասին։ Ընտրություններ մասնակցել եք։ Երեք ընտրություններ պատգամավորի լրացուցիչ տեղյակել չեք, տեխնացուներին չեք էլ ճանաչում։ Չեմ էլ ճանաչում։ Երեքվա ընտրություններին մասնակցել եք։ Մասնակցել եմ, բայց տեղեկություն չունեմ, ոչ մի բան չի հավաքվում։ Դուք տեխնացուներին ճանաչում եք։ Չէ։ Տեսել եք Ռոբերտ Սարգսյանին երբևէ։ Ոչ։ Երեքվա ընտրություններին մասնակցել եք։ Երեքին ընտրություններ ճիշտ ասած տեղյակ։ Տեղյակ չեք, պատգամավորի լրացուցիչ ընտրություններ թիվ 1 ընտրատարածքում։ Չէ։ Տեխնացուներին էլ չեք ճանաչում։ Մասնակցել եք։ Մասնակցել եք ընտրություններին։ Չի ասին որն է, հա, թե չէ։ Մասնակցել եմ, բայց չեմ ասում։ Ընտրություններին մասնակցել եք։ Այո։ Եվ ճանաչում եք տեխնացուներին։ Այո։ Բոլորին ճանաչում։ Բոլորին ճանաչում։ Կարելի իմանալու՞մ եք ընտրել։ Ոչ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ազատություն ռադիո կայանից եմ։ Այո, կակրած։ Ընտրությունների համար եմ հարցում։ Այ այդտեղ ասա։ Ասա, նոր ասա։ Ասա, ախում են ժողովուրդը, ախում։ Ինչի՞։ Ես մի հատ բան ասեմ, ես որ փոքր երեխա էի, մի հատ ոզնի թերթ կար, հումորի թերթեր, չէ՞։ Ուրեմն այդտեղ նկարած առյուծը նստած է, թաթերը դրած է, մի հատ մուկ պոչի մոտ կանգնած է, տատուն էլ ընդից նայում է։ Այդ մուկը բանի կատվին ասում է, դե տղայես մոտեցիր, հիմա տոշնի նույն ձևն է։ Տոշնի։ Հետը հաշ չորացնենք։ Սա երկիր չարա։ Սոխալ մեջ չորացնենք։ Սա տարածք է, տարած, մի քանի օկի առել են, պրծել են։ Պրոստը մի քիչ գեղեցիկ չի էլի, որ ասում են, ասում ես, ում ես ընտրել, ասում է, Տարոն Հանրազաքին։
Da, ճապանից չի, ճապան միավոր չէ, ճիշտ չի։ Այսինքն դեմքով տեսել եք դուք այդ մարդուն։ Չեմ տեսել, անձամ ես չեմ տեսել, նկարերում շատ եմ տեսել, մեր պատերազմում կախած էր, սիրուն տղա է, լավ երկար սպարտեին վզով բանով, սիրուն տղա է։ Հավելեմ, որ վերահաշվարկի դիմում ընտրատարածքային հանձնաժողովին չի ներկայացվել։ Հայազգային կոնգրեսն ընդունեց Իշխող հանրապետականի առաջարկը մարտի 1-ի հարցով նոր ժամանակավոր հանձնաժողովի ստեղծումը տեղափոխել նախագահական ընտրություններից հետո։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովում այսօր պետք է որոշվեր մարտի 1-ի հարցով հանձնաժողովի ստեղծման հարցը ազգային ժողովի քարոյայի օրակարգում ընդգրկելու ճակատագիրը։ Սակայն հանձնաժողովի նախագահ Դավիթ Հարությունյանն առաջարկեց խնդրին անդրադառնալ 2013-ին սպասվող նախագահական ընտրություններից հետո հարցը չքաղաքականացնելու համար։ Հայազգային Կոնգրեսի ներկայացուցիչ Գագիկ Ջահանգիրյանը համաձայնեց եւ հայտարարեց այդ պայմաններով հարցը մինչեւ 1 տարով հետաձգելու իր պատրաստակամության մասին։ Հանձնաժողովի խնդիրը այնքան կարևոր է, որ այսպիսի նաեւ ես կասեի լուրջ զիջումների ես գնացել եմ դիտակցաբար։ Հայկի այս դիրքորոշումը անհանգստացրեց նախագծին կողմ քվեարկելու պատրաստ կոնգրեսի գործընկեր Բարգավաճ Հայաստանին եւ Դաշնակցությանը։ Հնարավոր է առաջանալ դահլիճում քվեարկության հարց, եթե մենք մեր падգամավորներին վերադարձնում ենք, երբ որ նրանք Մոսկվայից արդեն մոտենում էին Լենինգ Սանկտ Պետերբուրգ թռչող ինքնաթիռին, հենց տրապի մոտից Տիգրան Ուրիխանյանին եւ Վահան Բաբայանին, հատկապես այս քվեարկության համար եւ նման տարօրինակ հանգուցալուծում է ստանում, կրկնում եմ, ես սպասում եմ Հայկի պարզապանումը։ Դաշնակցությունից Արծվիկ Մինասյանը մտավախություն ունի, որ հանրապետականը իր համար հարմար քաղաքական պահին հաջողեց հարցի քննարկումը հետաձգել, իսկ ապագայում կարող է ընդհանրապես չանդրադառնալ դրան, քանի որ կոնկրետություն չկա։ Հուսամ, որ օրինագծի հիմնական հեղինակը չի հիասթափվի այս 1 տարվա ընթացքում։ Առանց ժամկետների հարցը հետաձգելու հակ որոշումը ոչ կոալիցիոն ուժերի մեջ քննարկման առարկա դարձավ։ Թերևս դա էր պատճառը, որ հակխմբակցության ղեկավարը արդեն խորհրդարանի դահլիճում Իշխող մեծամասնությունից հրապարակային երաշխիքներ պահանջեց, որ նախագահական ընտրություններից հետո կստեղծվի հանձնաժողովը։ Ազգային ժողովի նախագահն ասաց, հանրապետականը հանրապետության նախագահի գլխավորությամբ շահագրգիռ է բացահայտելու մարտի 1-ի դեպքերը։ Հակ խորհրդարանական խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը առավոտյան պետաիրավական հարցերի հանձնաժողովում տեղի ունեցածը դրանից հետո հաղթանակ որակեց։ Իշխանությունները փակել էին մարտի 1-ի էջը, մենք դա կարողացանք վերաբացել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության 7 հոգանոց պատվիրակությունը Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ վաղը մեկնում է Բրյուսել։ Ինչպես նշվում է ԲՀԿ-ի կողմից այսօր տարածած հաղորդագրության մեջ, երկօրյա այցի ընթացքում նախատեսված են հանդիպումներ Եվրախորհրդարանի, Եվրահանձնաժողովի, Եվրամիության արտաքին գործերի գործակալության բարձրաստիճան պաշտոնյաների, Եվրախորհրդանի խմբակցությունների ղեկավարների, ինչպես նաև հայ համայնքի հետ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության քարտուղար Նաիրա Զորաբյանը, ով նույնպես ընդգրկված է պատվիրակության կազմում, պնդում է, թե Գագիկ Ծառուկյանը այցը և հանդիպումները եվրոպական կառույցների ներկայացուցիչների հետ որևէ կապ չունի 2 ամսից կայանալիք նախագահական ընտրությունների հետ։ Տեսակետ կա, որ այցի նպատակը հենց նախընտրական է, որպեսզի ստանալ եվրոպական կառույցների աջակցությունը նախագահական ընտրություններում։ Քաղաքական ուժերի մենք դաբրոներով չենք առաջնորդվում, մենք առաջնորդվում ենք բաց հարաբերական մեր կուսակցական շահերով, մեր կուսակցական տեսլականներով, մեր կուսակցական ծրագրերով։ Ինչու այդ դեպքում համընկավ նախընտրական այս շրջանի հետ։ Գիտեք, այդ դեպքում կարելի ասել, ինչու համընկավ նախընտրական այս շրջանի հետ, որ այսօր ջերմաստիճանը 20 աստիճան է, տարբերություն անցած տարվա դեկտեմբերի այսօրը, որ ասենք -15 է։ Ցանկացած ամեն ինչում կարելի է ինչ-որ զուգադիտություններ գտնել, որևէ զուգադիտ հիմա ենք հարմար գտել, հիմա ենք զարգացնել։ Եվ մեկ ճիշտ է, որ հնարավոր է նաև Գագիկ Ծառուկյանի այցը միացյալ նահանգներ այս շրջանում։ Այս շրջանում ոչ, բայց այո, չենք բացառում նաև, որ այս լինի նաև միացյալ նահանգներ, բայց կրկնում եմ, այս պահին նման ծրագիր չկա, բայց օրակարգում նման հեռանկարում նման ծրագիր կա, կրկնում եմ, դա կուսակցական ուրեմը ծրագրեր են, որպեսզի խորացնենք մեր կապերը թե միացյալ նահանգների, թե Եվրամիության, թե նաև Ռուսաստանի տարբեր կուսակցությունների հետ, որոնց հետ ունեն գաղափարական ընդհանուր։ Նշենք, որ Բյուսել մեկնող պատվիրակության կազմում է նաև նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը, նա ի դեպ հրաժարվեց մեկնաբանել այն տեսակետը, որ ռուսամետ համարվող Բարգավաճ Հայաստանը որոշել է նախագահական ընտրություններից առաջ խորացնել կապերը նաև եվրոպական կառույցների հետ։ Նախագահական ընտրություններ պատուսակ կապ չունի, սա խորհրդարանական պատվիրակության այց է, կլինեն հանդիպումներ եւ հանձնաժողովում,
եւ խորհրդարանում Կոնկրետում հետ են լինելու այցեր, արդեն ճշտված կլինի։ Այո, ճշտված այցեր կան, կարծում եմ որ այսօր արդեն Բարքաշ Հայաստան Քաղաքացիության հայտարարությունը կլինի այցի հետ կապված։ Միացյալ Նահանգներ նույնպես այց է նախատեսվում տեղեկությունների։ Թերևս չէ, հիմի բրյուսելյան այցն է, բայց կարծում եմ որ սա շատ ընդունված պրակտիկա է առհասարակ եւ շատ լավ ավանդույթ կլինի, եթե իհարկե շարունակություն Անին ներառական կրթության հնարավորությունից օգտվելով սովորում է Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի 5-րդ դասարանում։ Ծնվել է մանկական կաթված ախտորոշմամբ ու հենաշարժողական խնդիրներ ունի։ Ծնողները սայլակից օգտվելուց հրաժարվել են միանգամից, թեպետ դժվար էր, սակայն մայրիկի ձեռքը բռնած երեխան այսօր տեղաշարժվում է։ Դպրոցում էլ լավ ընկերներ ունի, որոնք անհրաժեշտության դեպքում ձեռք են մեկնում։ Հենաշարժողական խնդիրները խոչընդոտ չէ, որպեսզի երեխան իրեն զրկի հաշմանդամության խնդիր չունեցող երեխաների հետ հավասար պայմաններում սովորելու Գնում եմ ձյարչավարան, գնում եմ լողի, գնում եմ ստուդիան, դեղ երաշխություն ենք, լսում նկարում ենք։ Անեի մայրիկը Լիլիա Կարապետյանը իհարկե ուրախ է, որ իր երեխան այսօր իրեն հասարակությունից առանձնացված չի զգում, սակայն չի կարող չնկատել այն բոլոր խնդիրները, որոնք այսօր մեր քաղաքը, մեր անկատար օրենսդրությունը ստեղծում է հաշմանդամության խնդիր ունեցող երեխաների եւ նրանց ծնողների համար։ Իմ խնդիրը կոնկրետ վերաբերում է երթևեկության խնդիրներին, քանի որ ունենալով հաշմանդամություն ունեցող երեխա ու վարելով ավտոմեքենա, հաճախակի կանգնել եմ, կայանել եմ այն վայրերում, որտեղ արգելված է։ Բնականաբար մի քանի անգամ դուգանվել եմ։ Շատ հաճախ ոստիկանության աշխատակիցները ըմբռնումով են մոտեցել, ընդունում է Լիլան, սակայն սա չի նշանակում, որ խնդիրը լուծված է։ Լիլան ժամանակին հարց էր բարձրացրել, որպեսզի հաշմանդամության խնդիր ունեցող երեխայի ծնողը իրավունք ունենա իր մեքենայի վրա փակցնել հատուկ նշան։ Օրենսդրական փոփոխություններ արվեցին, սակայն օրենքը ուժի մեջ մտցնելու գործընթացը դեռևս ցկցկվում է։ Սա մի կողմից, մյուս կողմից Լավ, նշանը ես դրեցի, ես որտեղ եմ դա օգտագործելու։ Եթե քաղաքում չկա ոչ մի տեղ նախատեսված հաշմանդամություն ունեցողների համար կայանատեղեր, ես որտեղ եմ ավտոմեքենա պիտի կայանեմ։ Քանի որ ես աղջիկաս համար ընտրել եմ ակտիվ կյանքով ապրելու ձևը, շատ հաճախակի միասին գնում ենք, օրինակ խանութներ են գնում, գնումներ կատարելու, տարբեր տեղեր ենք վայրեր ենք հաճախում, թատրոններ, կինոթատրոններ, նույնիսկ հիվանդանոցներ, երբ ուրեմն գնում ենք միասին, ես ստիպված եմ նույն ավտոս բավական հեռու կանգնացնել։ Մերի Մարտիրոսյանի աղջիկը Սիրանույշը սայլակով է տեղաշարժվում։ Պատմում է, որ այսօր լուրջ խնդիր է իր երեխայի հետ փողոց անցնելը։ Գետնանցումները, կամուրջները, որոնք նախատեսված են փողոցն անցնելու համար, ոչ մի հարմարություն չեն ստեղծել հաշմանդամության խնդիր ունեցող մարդկանց համար։ Քանի անգամ եղել է անձրև դրսում, մենք դուրս են գալիս, ոչ մի մեքենա մեզ չի համաձայնվում տանի, որովհետև սայլակը կեղտոտ է կամ որովհետև սայլակը չի փակվում մեքենայի հետևամասում։ Ոչ մի երեխա արժանի չի, որ ինքը փակվի տանը։ Քաղաքապետին նամակ շեշտել էինք, որ այնտեղը, որտեղ որ մենք ամեն օր անցնում ենք, շատ շքեղ սարքած տարածք է, բայց չկա թեքա հարթակներ։ Խնդրել էինք, որ աջակցի, գոնե այդ մասը մենք կոնկրետ նսել էինք հասցեն, բայց ոչ մի արձագանք չանցանք։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Ջեմա Բաղդասարյանը նույնպես ընդունեց, որ այսօր այս խնդիրը մեր քաղաքում առկա է, նշելով սակայն, որ այսօր արդեն կառավարությունում օրենքի նախագիծ է ներկայացված, որտեղ կոնկրետ ժամկետներում պետք է լուծում տրվի այս խնդիրներին։ Քայլեր արվում են, տեմպերը մեզ չեն բավարարում։ Հայաստանում այսօր կա 8000 պաշտոնապես գրանցված հաշմանդամություն ունեցող երեխա, վիճակագրության համաձայն ողջ մանկական բնակչության 1%-ը։ Այնուամենայնիվ, ըստ UNICEF-ի տվյալների, չի բացառվում, որ ոչ պաշտոնական թիվը հասնի 12000-ի, քանի որոշ դեպքերում հաշմանդամությունը վկայագրված չէ։ UNICEF հայկական գրասենյակի ներկայացուցիչ Հենրիետ Արենսի խոսքերով Հայաստանում հաշմանդամություն ունեցող երեխաները շարունակում են մնալ հայ բնակչության ամենախոցելի եւ մեկուսացված խումբը։ Չնայած մեր ներկայացված հերոսներ Նանին ու Սիրանույշը իրենց ծնողների ջանքերի շնորհիվ ակտիվ կյանքով են ապրում, այնուամենայնիվ UNICEF-ի զեկույցը ցույց է տալիս, որ հաշմանդամություն ունեցող երեխաների 33%-ը չի մասնակցում իրենց համայնքում կազմակերպվող միջոցառումներին։ Ամենալուրջ խնդիրներից է նաև ֆինանսական անապահովությունը։ Հաշմանդամության խնդիր ունեցող երեխաների 81%-ը, բացի հաշմանդամության թոշակից, որը 18200 դրամ է, որևէ սոցիալական ծառայությունից չի օգտվում։ Պաշտոնատար Անձինք ասում են, որ տեղյակ են այս խնդիրներից, փորձում են լուծել, սակայն ցավոք սրտի այս խնդիրների մասին բարձրաձայնում են միայն դեկտեմբերի 3-ին, հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրը։ <Sess->
Լև Տոլստոյի հայտնի Աննա Կարենինա վեպի բրիտանական էկրանավորումն օգնեց սիրիահայերի համար մի քանի հազար եվրո ֆինանսական օգնություն հավաքել։ Տոլստոյի հաստափոր վեպի հիման վրա նկարահանված ֆիլմը մեծ էկրանները բարձրացել բոլորովին վերջերս։ Բելգիայում դրա պրեմիերան տեղի ունեցավ հայերի նախաձեռնությամբ, հայերի համար ուղված սիրիահայերի օգնությանը։ Բրյուսելի կենտրոնական կինոթատրոններից մեկը համաձայնեց անվճար տրամադրել դահլիճն ու ֆիլմը, վաճառված տոմսերից ստացված ողջ հասույթը ուղղվելու է պատերազմի տուժած սիրահայերին։ Անկեղծ ասած, ինձ համար անսպասելի էր, որ այսքան մարդ այս հավաքական կերպով եկան ու իսկապես սիրահայերը ունեն մեր բոլորի օգնության կարիքը, և շատ հրաշալի է, որ կան մարդիկ, որոնք կազմակերպում են նման բաներ, և կան մարդիկ, որոնք պատրաստական կերպով գալիս են օգնել։ Հատուկ միջոցառման համար եք եկել, որ սիրահայերին օգնենք, ինչ-որ մի ձևը վաճառենք իրենց, ու հուսով ենք, որ կհոգնի հերիքի բոլորին։ Հայեր դարբում են ծովի մեջ, ուրեմն մեր փոքր մասնակցությունը բերելու համար երազանք, չեմ գարձել, որ անկյուն շտած փոքր մասնակցությունը մեծ պամում ունի, բայց հավանաբար շարժում ունի, և այդ շարժումը պետք է, որ մենք ցույց տայինք։ I must do something for Syria. Ես մտածեցի, որ պետք է մի բան անեմ Սիրիայի և այնտեղ ապրող հայերի համար, իսկ Աննա Կարենինան ընտրեցի, քանի որ սա բարձրորակ ֆիլմ է, և մենք կարողացանք ֆիլմի հիմնական ցուցադրությունից առաջ այն դիտել։ Ազատություն ռադիոկայանի հարցին, թե որքան գումար են նախատեսում հավաքել սիրիահայերին օգնելու համար, Յանիկ Քալանթարյանը պատասխանեց. Շատ փող, քանի որ շատ մարդիկ գումար էին տալիս ոչ միայն ֆիլմի համար, այլ Սիրիայի հայ համայնքին օգնելու նպատակով ևս։ Ֆիլմի դիտումից հետո պարզվեց, որ ոչ բոլորն էին հավանել հայտնի վեպի բրիտանական էկրանավորումը, բայց միջոցառումից գոհ էին, ասում են, Բելգիայի հայերը երբեք այսքան կազմակերպված չեն եղել, քան այսօր։ Այսօր պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտը մրցանակներ հանձնեց կանանց խնդիրներին նվիրված ռադիո և տեսանյութերի լրագրողական մրցույթում հաղթած լրագրողներին։ Հայաստանում կանանց խնդիրներին նվիրված լրագրողական այս մրցույթում առաջին տեղը զբաղեցրել է Ազատություն ռադիոկայանը ներկայացնող Լիլիթ Հարությունյանը, տարեկան 1400 պտղի կյանք է ընդհատվում սեռի պատճառով տեսանյութի համար։ Իսկ քանի աղջիկ է ընդհացում չունեցավ։ Երևի մի 5 հատ կարամասը հիվանդանոց գնաց, արհեստական ընդհատում։ Հայաստանում տարեկան չեն ծնվում մոտ 1400 աղջիկներ։ Հայաստանում ծնողները այսօր միջինում մոտ 7-ից 8 անգամ ավելի շատ տղա են նախընտրում, քան աղջիկ։ Լիլիթ Հարությունյանին հատուկ մրցանակներ են շնորհվել նաև ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի և կանաց ռեսուրսային կենտրոնի կողմից։ Ազատություն ռադիոկայանը ներկայացնող Ռուզաննա Ստեփանյանը «Ձմռանը կին, ամռանը տղամարդ» տեսանյութի համար զբաղեցրել է երկրորդ հորիզոնականը։ Նրա տեսանյութը ծեփագործ կնոջ մասին էր։ Կինը մնում է կին, լինի մալյար թե լրագրող։ Ինչ անեմ, ես այդ տղամարդն գործերին չեմ սիրում խաղալ։ Անահիտը չի ընդունում այն տարածված կարծիքը, թե Հայաստանում աշխատանք չկա։ Կա, այն էլ շատ։ Բոլորային կանանց, ովքեր տևական ժամանակ աշխատանք են փնտրում, բայց չեն գտնում, Անահիտը մի պարզ առաջարկ ունի. Եթե կուզեն այս աշխատանքը միանալիս, թող այ ես ինձ կսովորացնեմ։ Իսկ երրորդ տեղը զբաղեցրել է Միր հեռուստաընկերության լրագրող Իրինա Մկրչյանը ընտանեկան բռնության մասին պատմող տեսանյութի համար։ Մրցույթին ներկայացվել էին 12 ռադիո և տեսանյութ, որոնք վերաբերում էին կանաց խնդիրներին։